Ես իհարկե ելույթ պետք է չունենայի, բայց ստիպված եմ արձագանքել պարոն Դանիելյանին եւ կփորձեմ ձեր շատ էմոցիոնալ ելույթին այդքան էմոցիոնալ չարձագանքել, բայց չեմ խոստանում, որ կեսից չեմ փոխի որոշումս։ Պարոն Դանիելյան, որ խոսում եք ազգային պառակտումից, խոսում եք մարդկանց թիրախավորելուց, Գեղամ Մանուկյանին ճանաչում եք, պարոն Դանիելյան։ Ճանաչում եք։ Ճանաչում եք Գեղամ Մանուկյանին։ Ճանաչում եք։ Ճանաչում եք։ Տեսել եք, որ Գեղամ Մանուկյանը Facebook-ում հրապարակային քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրողներին եւ աջակիցներին, հեն, պարոն Դանիելյան, տեսել եք, որ Գեղամ Մանուկյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության աջակիցներին, 680 հազար ընտրողներին սեռական բնույթի հայհոյանք ա տվել ժամանակին։ Դուք դա տեսել եք։ Չեք տեսել, թե հիմա ձև եք անում, թե չեք տեսել։ Զարմանալի է։ Դե իմացեք, որ Գեղամ Մանուկյանը սեռական բնույթի հայտարարություն է արել, սեռական բնույթի վիրավորանք է հնչեցրել դեռ տարիներ առաջ։ Քաղաքացիական պայմանագրի 680 հազար ընտրողներին։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ նախ գնալ եւ ծանոթանալ, սկրինշոթը կա այդ հայտարարությանը, հետո գնալ եւ ձեր ընկերոջը, ընկեր Գեղամին բարոյախրատական դասեր տալ, բացատրել, որ չի կարելի թիրախավորել մարդկանց, առավել եւս սեռական բնույթի հայտարարություններ անել։ Լավ կլինի, որ Գեղամ Մանուկյանի հետ խոսեք նույն տոնայնությամբ եւ նույն էմոցիաներով, ոնց որ խոսում էիք հիմա այստեղ։ Հակառակ դեպքում, եթե ձեր բարոյախրատական ճառը միայն վերաբերում է ձեզ ու չի վերաբերում մյուսներին, դա պարզագույն երեսպաշտություն է, պարոն Դանիելյան։ Դա պարզա շատ լավ, ես հիմա ձեզ կոնկրետ օրինակ եմ բերում։ Գեղամ, ես ակնկալում եմ, որ դուք Գեղամ Մանուկյանին գնաք ասեք՝ Գեղամ, ընկեր Գեղամ, էս ի՞նչ ես անում։ Դու քեզ ո՞նց ես իրավունք վերապահում Հայաստանի 680 հազար քաղաքացիների սեռական բնույթի հայհոյանք տաս։ Ու հետո իրավունք չունի, չէ՞, Գեղամ Մանուկյանը, ոչ ոք իրավունք չունի։ Դե խնդրում եմ, եթե իսկապես դուք բան չեք, փարիսեցի չեք, պարոն Դանիելյան, ես խնդրում եմ, որպեսզի դուք Գեղամ Մանուկյանին նույն այդ բարոյախրատական տոնայնությամբ նրան մի հատ կարգի հրավիրեք իր ասածի համար, եւ նաեւ առաջարկում եմ, որ դա նկարեք եւ այդ տեսանյութը հրապարակեք։ Հաջորդը։ Ասում եք մատ է թափ տալիս եւ այլն։ Գիտեք, ժողովրդավարական պետություններում, այո, պետության ղեկավարը կարող է շփվել իր քաղաքացիների հետ, կարող է բռնկվել բանավեճի մեջ, կարող է մի քիչ էլ էմոցիոնալ դառնալ, տաքանալ, հետո կարող է ներողություն խնդրել։ Դա ժողովրդավարության նվաճումն է, ինչը որ տեղի է ունեցել Երևանի մետրոպոլիտենում։ Բայց ժողովրդավարության նվաճումը չի, երբ որ, օրինակ, ղեկավարի, հանրապետության ղեկավարի անունը կրճատ ասելու համար մարդուն տանում են զուգարան ու այնքան են ծեծում, որ մահանում է, պարոն Դանիելյան, գիտեք։ Ընդ որում այդ մարդը, որին այնքան են ծեծել, որ մահացել է, ձեր դաշնակցական գործընկերն ա եղել, ձեր կուսակցականն ա եղել, պարոն Դանիելյան։ Այ դրա մասին ա պետք խոսալ։ Այ այս երկու մշակութային կոդերի, բա ես տեսա, որ Ռոբերտ Քոչարյանը պոդկաստի ժամանակ ասում է նա, բան, ինքնության թե մշակութային կոդ չունի, վարչապետի մասին ա խոսում։ Վարչապետի մասին խոսալով ասում մշակութային կոդ չունի կամ դաստիարակության կոդ չունի, ասում է մի մարդ, որի անունը կրճատ տալու համար նրա ախրանիկները մարդուն զուգարանում այնքան են ծեծել, որ մահացել է։ Այդ Տիկին Խամոյանն ու Աննա Գրիգորյանն էլ նենց հիացական եւ լուռ են նայում այդ պահին Ռոբերտ Քոչարյանին, ոնց որ կենդանի հուշարձան տեսած լինեն։ Լավա չէի գնում մի հատ էլ խունկ վառում դեմը։ Բա մի հատ ասեք, մի րոպե, շեֆ, հələ մի րոպե, բա քո կոդը ո՞րն է։ Բա քո բարոյական եւ մշակութային կոդը ո՞րն է, բա Պողոս Պողոսյանին եւ ի վերջո ի՞նչ պատահեց, որտես գալիս եք բարոյախրատական բան եք, ճառեր եք ասում ստեղ։ Ազգային պառակտումից եք խոսում, պարոն Դանիելյան։ Դուք երկար ժամանակ դարձել էիք բանի, ձեր խմբակցությունը եւ ձեր քաղաքական ուժը Բագրատ Գալստանյանի բեք վոկալն էիք դառել։ Ու ինչ ասում էր, կրկնում էիք, հետևից կրկնում էիք ու Բագրատ Գալստանյանը այսօր բանա, դատվում է ահաբեկչության բանով։ Ահաբեկչության քեյսով դատվում է։ Այդ ահաբեկչության էլ չի կամ պետությանը վնասել, չի։ Թե տես թեթև ասենք ինչ որ մի հատ բան էր էլ եսա կանցնի կգնա, պարոն Դանիելյան։ Դրա մասին ասելիք չունեք, երբ որ հա կարած գործ է։ Փաստորեն բոլոր գործերը Պողոս Պողոսյանի գործն էլ է կարած գործ, հոկտեմբերի 27-ն էլ էր կարած, մարտի 1-ն էլ էր կարած, բան չունեք ասելու դրա մասին։ Պարոն Դանիելյան, որ ասում եք Ղարաբաղից բռնի տեղահանվածների մասին եք ասում։ Ես ձեզ ուղղակի հիշեցնում եմ, էլի։ Ղարաբաղի մասին եք ասում։ Ես ձեզ հիշեցնում եմ, որ 2023 թվականի սեպտեմբերի 9-ին Ղարաբաղում դուք վերցրեցիք իշխանությունը, սեպտեմբերի 9-ին Սամվել Շահրամանյանին ընտրեցիք Ղարաբաղի նախագահ։ Դրանից ընդամենը 10 օր հետո ինչ տեղի ունեցավ։ Սկսվեցին ռազմական գործողություններ։ Իսկ դրանից ընդամենը 17 օր անց, սեպտեմբերի 26-ին, Սամվել Շահրամանյանը հրամանագիր ստորագրեց Ղարաբաղը լուծարելու մասին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ ժամանակ, երբ որ Ղարաբաղում դուք վերցրել էիք իշխանությունը, Ռոբերտ Քոչարյանը շնորհավորում էր Սամվել Շահրամանյանին եւ ձեր քաղաքական թիմը հույս էր հայտնում, որ նույն բանը տեղի կունենա Հայաստանում։ Իսկ ինչ տեղի ունեցավ Ղարաբաղում։ Սամվել, ձեր իշխանություն վերցնելուց ընդամենը 17 օր անց Ղարաբաղը լուծարվեց։ Հիմա դուք եկել եք խոսում եք Ղարաբաղից տեղահանվածների մասին։ Դուք հասկանում եք ինչ եք արել։ Դուք մատաղ եք արել այդ մարդկանց։ Դուք, ես հիշում եմ, դուք այն ժամանակ մեզանից պահանջում եք, թե խի չենք մենք էվակուացնում այդ մարդկանց։ Մեզ մեղադրում էիք, թե մենք խի չենք էվակուացնում Ղարաբաղից Ղարաբաղի մեր հայրենակիցներին։ Հիմա, պարոն Դանիելյան, այդ թվում դուք ելնում եք ճեպազրույցներ եք տալիս, ասում եք մենք ունենք վերադարձի ծրագիր։ Բա եթե վերադարձի ծրագիր ունեիք, այն ժամանակ խի էիք մեզ մեղադրում, որ իբր թե մենք չենք էվակուացնում իրենց Ղարաբաղից։ Կամ դուք ասում եք, պարոն Դանիելյան, էլի խոսում եք նրանց իրավունքների մասին եւ ճիշտ եք անում։ Բայց ես էլի չեմ հոգնելու կրկնել, պարոն Դանիելյան։ Չեմ հոգնելու կրկնել։ Մենք նախորդ տարի 220 միլիոն դոլար վարկ ենք վերցրել Ղարաբաղից տեղահանվածների բնակարանային կարիքները հոգալու մասին համար։ Ձեր շեֆից, Ռոբերտ Քոչարյանից, պարոն Դանիելյան, դատախազությունը պահանջում է 200 միլիոն դոլարի թալան։ Համարյա այնքան փող է պահանջում թալանված, ինչքան որ մեր պետությունը վարկ է վերցրել Ղարաբաղից տեղահանվածների բնակարանի հարցը լուծելու համար։ Ես խնդրում եմ ձեզ, հաջորդ պոդկաստին ես առաջարկում եմ Տիկին Խամոյանի փոխարեն դուք գնաք մասնակցեք Աննա Գրիգորյանի հետ, կամ հակառակը։ Եվ դուք հարց տաք, ասեք, պարոն Քոչարյան, կլինի այդ 200 միլիոնից գոնե մի քանի միլիոնը տանք Ղարաբաղից տեղահանվածներին, որ գոնե խոսալու տեղ ունենանք։ Գոնե խոսալու տեղ ունենանք։ Եթե իհարկե ձեզ ընձեռնվի այդ պատիվը նստելու նրա հետ այդ պոդկաստի նույն սենյակում։ Չնայած ես կարծում եմ, որ դուք, օրինակ, եթե խոսեք, ավելի հետաքրքիր բաներ կխոսեք, քան թե Ռոբերտ Քոչարյանը։ Մի խոսքով, պարոն Դանիելյան, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, երբ որ գալիս եք եւ հատկապես հայրենասիրական ճառեր եք ասում, բարոյախրատական տեքստեր եք ասում, լավ կլինի, որ դուք ինքներդ արդեն այդպիսին լինեք։ Ինքներդ պիտի նախ եւ առաջ դառնաք այդպիսին, հետո գաք բոլորիս ուզեք դարձնել այդպիսին։ Այնպես որ եւ ես առաջարկում եմ այդ ինքներդ այդպիսին դառնալու աշխատանքը, ես որ ասում եմ ինքներդ, նկատի ունեմ ձեր քաղաքական թիմի, որովհետեւ դուք այստեղ ձեր մասին չեք խոսում, դուք այստեղ քաղաքական հայտարարություն եք անում։ Դուք այդպիսին եք, շատ լավ։ Կարող եք Քոչարյանին էլ այդպիսին դարձնել։ Կարող եք սկսել կրտսեր Քոչարյանից։ Ավագ Քոչարյանի հետ կապված ես լավատես չեմ, կրտսեր Քոչարյանից գոնե սկսեք։ Այդ պոդկաստի մասին էլ մտածեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կհանդիպենք կառավարության հետ հարց ու պատասխան։